Միևնույնն է, ես չեմ կարողանա դուրս գալ։ Չեմ ուզում իզուր մեռնել։ Դա հրաման է։ Հենց հիմա պայթեցրու։ Դուք խոստացել էիք, որ կպաշտպանեք մեզ մինչև վերջ։ Ուստի խնդրում եմ, հեռացեք այդտեղից, աղաչում եմ։ Կներեք, որ չեմ կարողանա պահել իմ խոստումը, ձեզ մինչև վերջ պաշտպանելու։ Եվ նրա համար, որ ձեզ ներքաշեցի այս պատերազմի մեջ։ Սկզբում ես մտածում էի, որ դուք ուղղակի չարաճճի երեխաներ եք, բայց հիմա մտածելուց հետո ես շնորհակալ եմ ձեզ ու հպարտ եմ ձեզնով։ Ձեր շնորհիվ այս անվերջանալի պատերազմը այնքան էլ սարսափելի չէր։ Այդ իսկ պատճառով վստահեք ու ապավինեք իրար մինչև վերջ։ Պաշտպանեք մեկմեկու։ Մի բան, չմեռնեք։ Սա իմ վերջին հրամանն է։ Պայթեցրեք շենքը։ Դուրսը մեկը կա, որ ապրում է իմ անուրախ կյանքով։